Շնորհ գալցում հարգելի պարոն վարչապետ, Շիրակի հանրային հերուստա ռադիոընկերության գուզարման առիթով դուք տեղեկացրեցիք, որ կա պայմանավորվածություն ներդրողի հետ, որին կառավարությունը կոտարի ակտիվները և որը կնպաստի նշված հերուստա ռադիոընկերության հետագա գործունեությանը։ Ասեմ ավելին, պարոն վարչապետ, այս տարվա մարտի վերջին հերուստաընկերությանը կառավարության կողմից տրամադրվել է 37.5 միլիոն դրամ պարտքերը մարելու համար։ Սակայն մասնավորեցման գործընթացի ուղղությամբ մինչև այս պահը որևէ գործնական քայլ չի նկատվում։ Ապրելին նշված ընկերության գույքը հանձնվել է պետգույքի կառավարման կոմիտեին։ Պարոն վարչապետ, կոլեկտիվը, որի մի շարք անդամներ արդեն հեռացել են քաղաքից և երկրից, առաջարկում է, որ հենց ինքը հանդես գա որպես ներդրողի։ Արդյոք հնարավոր է քննարկել խնդրի լուծման նման տարբերակ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, միանշանակ հնարավոր է նման քննարկում իրականացնել, բայց եւ այնպես ես կուզենայի նմանատիպ գործընթացներում նաեւ հասկանալ նաեւ նոր տեխնոլոգիաների հետ եկող այն շուկայում փոփոխությունները, որոնք որ տեղի են ունենում և ուղղակիորեն պետք է հաշվի նստենք այդ փոփոխությունների հետ։ Շիրակի հերուստալիքը ինքը բավականին հագեցվածությունը իր տեխնոլոգիապես հին էր և երբ որ արդեն ամբողջ այդ պրոցեսը գնացել էր հանրային հերուստալիքում և ամբողջապես փոփոխվել էր տեխնիկան, այստեղի երևանյան, Շիրակը բավականին ետ էր մնացել և փաստացի այն ձևով, որով որ աշխատում էր Շիրակի հերուստալիքը, այդ ձևով կարծում եմ այլևս հնարավոր չէր իրան գործարկել։ Այնուամենայնիվ, եթե կոնկրետ առաջարկներ կլինեն, որոնք որ ոնց հասկացա հենց աշխատակիցներն են ուզում անել, մենք մեծ հաճույքով այդ հնարավորությունը կքննարկենք։ Խնդրեմ, արձագանքեք, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարցին պատասխանելու համար, բայց ճիշտն ասած հենց սկզբից ես ինչ-որտեղ կասկածում էի ներդրողի հարցով, որովհետև ասես տեմպես հերուստաընկերությունը թվայնացման խնդիր ունի, իսկ առաջիկա թվայնացումը լինելու է մրցակցության շրջանում, մրցակցության դաշտում, և ինչ-որտեղ ներդրողը կարող է կասկածել, որ ինքը կարող է սահմանափակ տեղերում կարողանա տեղ ունենալ թվայնացման հարցում, իսկ ինչ մնում է, կոլեկտիվը ինքն է ցանկացել, ուրեմն որպես ներդրող հանդես գալ, ուղղակի պետք է խնդրեմ կառավարությանը, որ ուրեմն նորմալ պայման ստեղծի, հա, որպեսզի իրենք կարողանան, իրենք մասնագետներ են, շատ լավ գիտակցում են, թե այդ հերուստաընկերության հետագա գործունեությունը պայմանավորված է նաև նոր տեխնոլոգիաների ներդրմամբ, իրենք շատ լավ հասկանում են այդ, և եթե նորմալ պայմաններ ստեղծվի, կարծում եմ կոլեկտիվը կշարունակի իրեն գործունեությունը։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, միանշանակ տրամաբանական պայմանների առաջարկը կլինի մեր կողմից, այնուամենայնիվ կուզենայի արձանագրենք, որ սա, եթե մենք քննարկում ենք ծրագիրը և ներդրումային ծրագիրը, չպետք է դիտարկել որպես պետության կողմից ուղղակի գույքի արտոնյալ պայմաններով վաճարկ, որը հետո այլ նպատակների կծառայի, ուղղակի ուզում եմ ես ֆիքսենք, որովհետև նմանատիպ խնդիրներ մենք շատ ենք ունենում։